Երբ դիտորդներն ինչ-որ բանից դժգոհ են լինում, մոտենում են ու իրենց տեսակետը հայտնում։ Այստեղ է, երբ մեկը դիտողություն արեց, խնդիրն անմիջապես չթկվեց։ Ադրբեջանում կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրը, փետրվարի 9-ին, լրատվամիջոցների զգալի մասը ջանք ու եռանդ չէր խնայում գործընթացը ներկայացնելու ազատ և թափանցիկ։ Նրանց ցուցված էր աչք փակել նման տեսարանների վրա, չտեսնել հանձնաժողովի նախագահի սեղանին բաց քվեարկող տատիկին կամ մեկ քվեախցիկում մի ամբողջ ընտանիքով քվեարկողներին, էլ չասենք այն դրվագը, երբ հաշվարկի ժամանակ հանձնաժողովականներն անցանկալի թերթիկները մտցնում էին սեղանի տակ։ Այն լրագրողի կամ դիտորդի հետ, ով հանդգնում էր տեսնել ու բարձրաձայնել, այսպես էին վարվում։ Սա նրանց չկանգնեցրեց, կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ մի խումբ ընդդիմադիր թեկնածուներ, ակտիվիստներ բողոքի ցույց կազմակերպեցին, լցոնումներ, բազմակի քվեարկություն, մի խոսքով կեղծված ընտրություններ, այս ամենին էին դեմ։ Սա ընտրություն չէ, այլ մտածված սցենար, ասում էին ցուցարարները։ Ընտրություններն ավարտվել էին իշխող ընտանիքի հաղթանակով։ Միլի Մեջլիսում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և փոխնախագահ Մեհրիբան Ալիևայի գլխավորած ԵՆԻ Ադրբեջան կուսակցությունը 125 տեղերից ստացել էր 87-ը։ Պատգամավորական գրեթե բոլոր մանդատները իշխող ուժի ներկայացուցիչների կամ իշխանամետ թեկնածուների ձեռքերում էին։ Ցուցարարների նկատմամբ ոստիկանությունն աննախադեպ ուժ կիրառեց, լուրջ վնասվածքներ ստացան նաև լրագրողները։ Հերթական ակցիան նախատեսված էր փետրվարի 16-ին, նախորդ օրն Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունից հայտարարեցին։ Ցուցարարներին թույլ են տալիս ակցիաներ իրականացնել միայն Բաքվի կենտրոնական թաղամասերից շուրջ 11 կիլոմետր հարավարևմուտք գտնվող Լոկբադան ավանում։ Մերժեցին քաղաքի կենտրոնում ցույց անցկացնելու վերաբերյալ ցուցարարների մի քանի անգամ գրած դիմումները։ Պայմանը չկատարելու դեպքում ոստիկանությանը հրահանգված էր ուժ գործադրել։ Չնայած սրան, ընդդիմադիրները որոշեցին ակցիաների վայրը կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի դիմաց է քաղաքի կենտրոնում։ Բողոքի ակցիաներից մի քանի ժամ առաջ ձերբակալվեցին կազմակերպիչներ, նրանց թվում էր ընդդիմադիր Մուսավադ կուսակցության ղեկավարը, շենքի բակում էր գնում էր ակցիայի։ Ազատ ընտրություններ, չեղարկեք ընտրությունների արդյունքները, այս կարգախոսով օրվա երկրորդ կեսին Բաքվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի առջև էին հարյուրավոր ակտիվիստներ, ոստիկանության մեծաթիվ ուժերը նրանց արագ լռեցրին։ Տանում են անգամ նրանց, ովքեր բերաններն անգամ չեն բացել, մեր իրավունքների տերն ենք, դա հանցագործություն չէ։ Ձերբակալել են պատգամավորների, ովքեր ունեն անձեռնմխ խելիություն։ Մեր աչքի առջև ուժ է գործադրվում նաև լրագրողների նկատմամբ։ Դեմքս հարվածեցին ավտոբուսի դռանը, քիթս երևի կոտրվել է։ Մի քանի ժամ հայտնի չէր, թե որտեղ են ձերբակալվածները, հետո պարզվեց, որ նրանց մի մասին ավտոբուսներով տարել են կիլոմետրերով հեռու, ամայի վայրեր ու բաց թողել այնտեղ։ Դե 18 շարժման առաջնորդ Ռուստամ Իզաթլիին, օրինակ, ավելի քան 4 ժամ պտտելուց հետո հասցրել են Եվլախ, որը Բաքվի կենտրոնից մի քանի 100 կիլոմետր հեռու է։ Այս բոլոր իրադարձությունների ֆոնին ընդդիմադիր ճակատը պարբերաբար հիշեցնում է նախագահ Իլհամ Ալիևի հարցազրույցից այս դրվագը։ Այս ընտրություններն Ադրբեջանի ժողովրդի կամ արտահայտությունն են, ժողովուրդը գոհ չլիներ այդ մասին, լսելի կդարձներ։ Կամ լավը, կամ ոչինչ, իշխող ընտանիքը ոչ տեսել է, ոչ լսել ընտրությունների ընթացքի վերաբերյալ միջազգային դիտորդական առաքելության բացասական գնահատականի, երկրում ծայր առած դժգոհության ու անարդարության մթնոլորտի մասին։ Գոհար Սարգսյան, Հորիզոնտ։